Որովհետև մենք այդ թվում 2018 թվականից մենք ինչ ենք ասել։ Մենք ասել ենք մի քիչ այլաբաներեն, հետո ավելի ուղղակի, որ ասել ենք, որ աղքատությունը հաղթահարվում է մենակ աշխատանքով։ Աշխատանքը բերում է աղքատության հաղթահարման, եթե արդյունավետ աշխատանք է։ Որովհետև եթե աշխատանքը արդյունավետ չի, գիտելիքը հենք չի, ինքը աշխատանքը մոտավորապես պատկերացրեք, այդ նույնն է, թե բան է անում։ Մեքենան բանի մեջ է, չէ, բանի մեջ է, ցեխի մեջ է, որ ընկնում, կամ ցեխ պարտադիր չի, ձյունի մեջ, ցեխի մեջ եւ այլն։ Հա, չեմ կարող այդ բառը գտնեմ, հայերեն, մոտ տեղապտույտ, բայց հիմա ասում ենք, այս մեքենայի ստից դուրս գալու ձևը աշխատանքն է։ Շարժիչը միլիոնի տակ աշխատում է, բայց չի առաջ գնում եւ արդյունքում այդ շարժիչը մոտորը խփելու է։